ընկերներ, այժմ գտնվում եմ իմ ընկերների հետ Գյումրիում քնչականի դիմաց։ Այստեղ հավաքված են մարդիկ, ովքեր չեն վախենում այն վախի մթնոլորտից, որը որ ստեղծվում է փոքրիկ խմբակի կողմից։ Անազատության մեջ այս պահին գտնվում նաև մեր ընկերը Ռուբեն Մխիթարյանը, մեր լիակատար աջակցությունը սատարումն է Ռուբենին ու նրա ընտանիքին։ Հստակ վիդեոներում երևում է, թե ինչպես է Ռուբենը երկու ձեռքերը վեր, ափերը բաց, կանգնում ժողովրդի եւ ոստիկանության միջև եւ փորձում հանգստացնել մարդկանց եւ որպեսզի կանխի որևէ բախում, բայց այսօր նա գտնվում է անազատության մեջ, ինչպես եւ բազմաթիվ արժանապատիվ գյումրեցիներ։ Սա միանշանակ ունի նպատակ վախի մթնոլորտ ստեղծելու, որպեսզի մարդիկ այլևս իրենց ձայնը վախենան բարձրացնել, իրենց անհամաձայնությունը վախենան հայտնել։ Եվ պատահական չէ, թե երբ այս ամենը տեղի ունեցավ, երբ Երևանում մեծ հանրահավաք կազմակերպվեց մեր ձևով շարժման կողմից, երկար դադարից հետո ժողովուրդը կրկին դուրս եկավ փողոց եւ ասաց իր խոսքը, ասաց, որ հաշտ չէ այն ամենի հետ, ինչ որ կատարվում է այսօր Հայաստանում։ Այնպես որ այս պահին սպասում ենք, թե ինչ ընթացք կստանա, հուսով ենք, որ այնուամենայնիվ դատարանները հավատարիմ կլինեն իրենց կոչումին, իրենց խղճին եւ կառաջնորդվեն բացառապես օրենքի ուժով եւ ազատ կարձակեն ինչպես Ռուբեն Մխիթարյանին, այնպես էլ այն մարդկանց, ովքեր որ պարզապես իրենց ազատ խոսքը փորձում են իրացնել։ Տեղից մենք ես էլի լայվեր կմտնեմ եւ կհայտնեմ, թե ինչ իրավիճակի այս պահին Գյումրիում։